Կամաց-կամաց սովորում եմ հայերեն։ Շանթը Հայաստան է ժամանել Ավստրալիայից, հայրենիքում աշխատելու նպատակով։ Խոստովանում է, հայերենով հաղորդակցվելը դեռևս բարդ է, հաճախ օգնության է հասնում անգլերենը, սակայն երիտասարդ մասնագետին այդ խոչընդոտը չի կանգնեցնում։ Venture analyst, այսինքն մեջ for startup company կա, analyzing անում ու եթե fundraising պետք ունեն, իրենց համար իրենց հետ կաշխատենք, որ իրենց fundraising տանք։ Շանթի հետ նույն ընկերությունում Orion Worldwide Innovations Armenia-ում աշխատում է հայրենադարձված եւս մեկ մասնագետ։ Արաքսը Նյու Յորքից է, եղել է Orion-ի այնտեղի ընկերության աշխատակիցը։ Օգոստոսին եկել է հայրենիք ու արդեն հասցրել է ընտելանալ հայաստանյան ապրելակերպին։ Ես եւ իմ գործընկերիս հետ Շանթին հետ մենք աշխատում ենք M&A-ի վրա։ Եվ կարող եմ ասել, որ Հայաստանի մեջ մենք ազ ծրակերով յուրահատուկ ենք, ինչպես գիտեք, Հայաստանի մեջ ունենք 1500-ն ավելի ստարտափներ, ուրեմն մենք գվերլուծենք այդ ստարտափները, իրենք ինչպես կարող են ավելի աջիլ եւ հասունանալ։ Սերինան եկել է Բոստոնից, մասնագիտությամբ միջազգայինագետ եւ ռուսագետին Հայաստան է բերել հայրենիքում իր կարողություններն ու փորձը օգտագործելու ցանկությունը։ Այդ երբ նպատակը, որ Հայաստան կամ եւ դարբեր ոլորտներուն մեջ աշխատեմ, որտեվ գիտեմ, որ այստեղ շատ հնարավորություններ կան, շատ պոտենցիալ կա եւ գուզեմ քիչ մի ամեն ինչ են փորձել, նայեմ որտեղ ամենաշատ պետք կգա եւ որտեղ կգնամ ամենաշատ օգնել։ Օրիոնն իր գործունեությունը սկսել է Նյու Յորքում 2017 թվականին։ Բիզնեսի խորհրդատվության ոլորտում երկար տարիների փորձ ունեցող Էմմա Արաքելյանը նշում է, ուսումնասիրել է Հայաստանի ներուժը եւ մեծ հնարավորություն է տեսնում հայկական ստարտափերի գործունեությունը արտաքին աշխարհի հետ կապելու համար։ Նպատակն է կարողանալ դարձնել նրանց ներդրման պատրաստ, որ կարողանան venture-ային ընկերություններին ամբողջ աշխարհից, հատկապես ամերիկյան շուկայում ներգրավել եւ ներդրումներ ստանալ։ Օրիոնի համահիմնադիր եւ հայաստանյան մասնաճյուղի տնօրեն Դիանա Արզումանյանը գոհ է Սփյուռքից ժամանած իր աշխատակիցներից, նշում է, 2020 թվականին աշխատանքները սկսելուց հետո կարճ ժամանակում հաջողվել է մեծ արդյունքներ ունենալ։ Մեր գործունեության հիմնական նպատակը հայկական էկոսիստեմի զարգացմանը նպաստելն է եւ հայկական ստարտափներին միջազգային շուկա փորձել որ դուրս գան։ Ընկերության թիմը դեռևս բաղկացած է 8 հոգուց, որից 4-ը հայրենադարձներ են, 2-ն էլ բնակվում են Նյու Յորքում եւ աշխատում հեռաբար։ Հիմնադիրները վստահ են, հաջորդ տարի կընդլայնվի թե հայրենադարձված եւ թե հայրենիքում բնակվող աշխատակիցների թիվը։